Ուրբաթորյա, ողջույններ իմ շատ սիրելի փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, Ուրբաթորյա հաղորդումը, որտեղ մենք ունենք կախարդական փոստարկղ Էգը, ձեզ է ողջունում։ Մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ քերի մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն կերպարները և մեր օպերատոր ժամապահ քերին։ Ողջույն քերի։ Նա ձեզ ողջունում է, սիրելի փոքրիկներ։ Դե արդեն բոլորդ գիտեք, որ Ուրբաթորերը ես մեր նամակների սենյակից ընտրում եմ մի քանի ծրար, ընտրում եմ փոքրիկների նամակները, ցուցադրում նկարները, լավագույն նկարները հայտնվում են մեր կախարդական փոստարկղում, դա արդեն գիտեք։ Իսկ մուլտ աշխարհ գնալուց ասեմ, որ ձեզ համար հետաքրքիր մուլտֆիլմ եմ պատրաստել, բայց նամակները ընթերցելուց հետո կդիտենք։ Պատրաստ ենք։ Առաջին մասնակիցը Արագածոտնի Մարս, քաղաք Թալին, Խանջյան 17, Հովանեսյան Աշոտ։ Հիմա ես կհանեմ նկարները, եթե փոքրիկը նամակ ունեցավ, անպայման կընթերցեմ։ Ահա նամակը, նկարները քիչ հետո կցուցադրեմ։ Տեսնենք ինչ է գրում մեր փոքրիկը։ Բարև սիրելի քերի մուլտիկնիկ, ես Ժաննա Հովանեսյանն եմ, քաղաք Թալինից, սովորում եմ առաջին դասարանում, Երևա Աշոտը հայրիկն էր ծրարի գրված հասցերում։ Ես ձեզ և ձեր հաղորդումը շատ եմ սիրում և ձեր միջոցով նախ և առաջ ուզում եմ ողջունել իմ ուսուցչուհուն, ընկեր Մխիթարյանին և բոլոր ուսուցիչներիս և խնդրում եմ, որ նկարեք իմ նկարներից որևէ մեկը։ Հիմա կցուցադրենք քո նկարները, եթե լավագույն նկարներ լինեն, անպայման մեր հաղորդումներից մեկի ժամանակ կցուցադրենք։ Այսպես է վերնագրել Վարդ Նեկտար հավաքող Մեղուն։ Քերի գունավոր է Երևում, Գրին ասում է այո, լավն է, հաջորդ նկարը, այստեղ տուն է գրված ուղակի, տնակ է գեղեցիկ կախարդական ծառերով և երրորդ աշխատանք սիրելի փոքրիկներ, պաղպաղակները, բայց արդեն ձմեռ է, կարող եք նկարել, բայց պաղպաղակ ծմռանը չեն ուտում, ձեր կոկոսները կցավա։ Շատ բարձր գնահատելով քո աշխատանքը, ուղարկում եմ կախարդական փոստարկը, սիրելի փոքրիկս, և անցնում մեր հաջորդ ծրարին։ Այս փոքրիկ ծրարը պետք է բացենք, որտեղից է, քաղաք Երևանից, Մարգարյան 45 փողոց, 91 բնակարան, Հայկ Հարությունյան։ Հիմա նկարը կհանենք, եթե նամակ ունեցավ, անպայման կընթերցենք, նամակը հենց նկարի ետևում է։ Ողջույն քերի մուլտիկնիկ ջան, քեզ գրում է Հայկ Հարությունյանը, 6.5 տարեկան, խնդրում եմ նկարեք կակտուս, շնորհակալություն ամեն ինչի համար, Հայկ 6.5 տարեկան։ Հայկ ջան, մենք կակտուս նկարել եք, եթե հիշում ես Չիպոլինոյի ընկեր կակտուսին, բայց մեր հաղորդումներից մեկի ժամանակ անպայման կանրադառնանք, ահա տեսեք Հայկը ինչ գեղեցիկ է աղվեսին նկարել, 6.5 տարեկանի համար շատ գեղեցիկ նկարել, գեղեցիկ աշխատանք։ Հաջորդը, սա ինչ է, ադամանդ և մուլտիպլիկացիոն գավաթ, բաժակ։ Մյուս աշխատանքը հենց նույն ինքը կակտուսն է, տեսեք, ապրես դու, իմ փոքրիկ, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, որպեսզի մուլտ աշխարհի հերոսներն էլ քեզ բարձր գնահատեն, օպ, ալե օպ, հիմա հաջորդ ծրարին կանցնենք, այն թափ 24 փողոց, 22 կոտորակ 2 տուն, Թադևոսյան Մարի, հիմա նկարները կհանենք զգուշությամբ, Մարին սիրում է փոքրիկ թղթիկների վրա նկարել, ուղղակի մինչ նամակ ընթերցելս, արդեն ես տեսել եմ նկարները, Մարի ջան, կցանկանայի, որպեսզի դու սպիտակ նկարչական թղթիկների վրա նկարես, փոքրիկ թղթիկների վրա չէ, քանի որ շատ լավ ես նկարում, ինչ է գրում Մարին, ես ձեզ շատ եմ սիրում ու հարգում, դուք ամենալավ քերին եք և դուք շատ լավ եք նկարում, շնորհակալ եմ, ես ձեզ նորից շատ գեղեցիկ նկարներ կուղարկեմ և իմ նկարների մեջ կլինի մի նվեր, այդ նվերը նկարների վերջում է, սիրով Թադևոսյան Մարի։ Տեսնենք դա ինչ նվեր է,
տեսեք բացիկն էլ շատ գեղեցիկ է, Մարի հերի մուլտիկնիկի պատկերով, այստեղ էլ, տեսեք, ուղղակի Մարին սիրում է փոքրիկ թղթիկների վրա նկարել իր հերոսուհիներին, հերոսներին, տեսեք, այ միակ խնդրանքս, որպեսզի այս հերոսներին Մերին Մարին նկարի մեծ թղթիկների նկարչական թղթիկների վրա, մրգեր են սրանք, տեսեք, սա երևի թե գայլուկ է, էլի թղթիկի վրա նկարել է Քերրի մուլտիկնիկին, իր նկարչական տախտակով հանդերձ, փայլում է, թե լավ է երևում, ոնց է, այսենց, և վերջին աշխատանքը, որը մեր փոքրիկը նկարել է, ծաղկաման, ալեոպ, և բանան, շատ ապրես, քեզ բարձր եմ գնատում, և քո նկարները նույնպես ուղարկում եմ կախարդական փոստը արկղ, անցնում ենք հաջորդ ծրարին, Արագածոտնի մարս, քաղաք Թալին, Խանջյան 17, բնակարան 16, էլի նույն փոքրիկից է, երկու ծրար մի անգամից է հայտնվել Քերրի մուլտիկնիկի մոտ, այստեղ գրված է Վնուկի ձյաձյա Աշոտը, իսկ ձյաձյա Աշոտը ով է, Մարատ և Մակար, այսպես Իգայա, 9 տարեկան, 6 տարեկան, Очень любит вашу программу. Рисунки немного сделайте ярко. Барон Жамапа. Асуме бор гунех петке мич накарви, ервите авели хютех петке накару тусадрел. Оганисиан Ашот, город Талин. Има есть ашкатан кнерне, музум покрик нери тусадрем. Ага, са макникне. Ախեր որպիսի նկարները հյութեղ երևան, պետք է փոքրիկների նկարներն է շատ հյութեղ ներկել ու ուղարկել, տեսում ես ժամանպահ Քերրին ասում է, ոչ ինչ, լավ է երևում, վատ չէ, իսկ այսպես Քերրի, թեքեմ, այսպես պայլիկը չի երևում, իսկ փոքրիկներ կան, որ շատ հյութեղ են նկարում, շատ գունեղ են նկարում իրենց հերոսներին, վերև ներքև, լավ է, ոստիկանին տեսեք ինչ լավ է նկարել մեր փոքրիկը, Մարատը, սա էլի Մարատի աշխատանքն է, մյուս փոքրիկների աշխատանքն է ծուցադրեցի, ուղակի չշեշտեցի, արդեն շուտով նոր տարի է, մեզ Սելո Տաշխալա Մարատի հասցեն է երևի, Սելո Տաշխալայում արդեն նոր տարի է, շուտով նոր տարի է, սա էլ Մակարի 7 տարեկան է, նկարել է Սպունկ Բոբին, շատ ապրեք, շատ հետաքրքիր էր, ու ինչ շատ դու եկա, որ ձեր պապիկն ու տատիկը հետաքրքրված են ձեզնով, նրանք ձեր նամակներն են ուղարկում, նկարներն են ուղարկում, և այն հասնում է Քերրի մուլտիկնիկին, իսկ Քերրի մուլտիկնիկը պարտադիր ցուցադրում է, Կոտայքի մարս գյուղ նոր երզնկա, երորդ փողոս, երորդ տուն, Զաքարյան, Ալիսա, Ալիսան նամակ ունի, եթե ունենակ ընթերցենք, մեծ եկեք նկարները ծուսատեր, եթե նամակին հանդիպենք, էլի այստեղ տոնական նկար է, եղև մի զարդարված հայկական տարերով, շատ գեղեցիկ գաղափար է, ավելի պետք է կատարելա գործել, էլի ձմերային տեսարաններ, տեսեք ձնե մարդուկն է, հաջորդ աշխատանքը, Քերրի մենք ժամանակ ունենք դեռ, աստղիկներ, եղևնիներով անտառն եմ հիմա ես ձեզ ցուցադրելու, էլի տոնական ծառ է, եղևնի զարդարված, ապրես դու, շատ բարձր եմ գնատում, նամակ չկա այստեղ, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, թող մուլտաշխարերոցները զարմանան, և վերջին ծրարը պետք է բացեմ, ինչու վերջին, որ պետք է գնանք մուլտաշխար և դիտենք մեր այսօրվա մուլտիպլիկացիոն ֆիլմը, տեսնենք, որ տեղից է, փոքրիկը շատ գեղեցիկ է նկարել, քաղաքի Երևան, քաղաքի Երևանից են ուղարկել, բայց փոքրիկները Կրասնոդարի երկրամաս, Տուապսեի շրջան, քաղաք Նովո Միխայելով, Բալանյան Կարոլինան է ուղարկել իր գեղեցիկ նկարները Նովո Միխայելովից, Ռուսաստանի դաշնությունից, տեսեք ինչ գեղեցիկ է նկարել,
Ինչտեղ է որ մեր հաղորդումը դիտում են աշխարի բոլոր երկրներում մեր սփյուռքահայ փոքրիկները։ Կարոլին են 7 տարեկան է, տեսեք նկարել է քերի մուլտիպլիկի սովորեցրած շմիկին։ Հաջորդ նկարը դա Սպունգբոբն է։ Լավն է։ Ապրես Կարոլինա, ես քեզ շատ բարձր եմ գնահատում։ Սա արդեն կերաս եղբայրներն են։ Երկարամազիկ կամ ոսկեմազիկ տիկնիկը։ Հաջորդ աշխատանքը։ Տեսեք, հազարամբլ բուլ։ Եվ այս գեղեցիկ պինգվինը։ Կարոլինային շատ շնորհակալություն։ Իր գեղեցիկ գունեղ նկարները ուղարկում են կախարդական փոստարկղ մուլտաշխարհի հերոսներն էլ, որպեսզի հիանան։ Այսօրվա համար այսքանը, սիրելի փոքրիկներ, ուրբաթորիա հաղորդումը ավարտվեց, ինչպես նաև կախարդական փոստարկղ էջը։ Որպեսզի ձեր նամակներն ու նկարները ուղարկի քերի մուլտիկնիկին, հիշեցնեմ մեր հասցեն, ամփոփող հասցեն. Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրների 2, կենտրոն հերոստանգերություն, մուլտիկնիկ հաղորդման։ Այսքանը, ժամապահ քերի, մուլտաշխարհի բոլոր հերոսները եւ քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ, այսինքն կհանդիպենք նամակների շրջանում։ Իսկ 2-7 օրվանից կսկսենք նկարել նոր մուլտիպլիկացիոն կերպարներ։ Իսկ հիմա, այլ ուրբաթ։ Bamba zippa, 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 bamba zipp